Ադեմրաբիս կոյբագահում ջոբես տաղվալատեպիս դածասեպուլեպաշի իմս ճավրդեպուլեպիս խոլոտղի ուրացիոնսը խուտլար նախևրամդե դայի խարջեպա։ Դղես աշտելաղսրուլեպիս կսնիս դածասեպուլեպաշի շուրնալիստե պիտապատիշես։ Սախենցիպը պատիմրեպս կոյբի սախան ստանդարդեպ ստավազովս, շճարդեպուլ տատույս տերտմետի սախիս միզնոբրի վիրացիոնին դես խոասխոտ դիետուրի մագի դա չույդվետի թեբրվլինդան ախել մսացունոմի, ծուլեպեպի խոյլատիպիս դածասե� Ուրետիս թոտխմեծլ ստանդարջի կուկոյրոմ էլս կանախլեպուլ է ծամեծլ սուերսիաստան շետարեպիտ գայիզարդա խորձ պրոդուկտեպիս ծիլի գայիզարդա ուրբուր գուլեղուլիս ծիլի գայիզարդա մարսխովանի կոմպոնենտեպիս Ադեմրաբիս կոյբիստույս դգիուրած սամլար նախևրի դան խուտլար նախևրամդի է գացերիլի, ռացիոն շիկայիզարդար ձիսադա խործիս պրոդուկտեպիս ծելի, կովել դգիուրի ուլուպի դանքի սինչ սիղեբեն ռոմելից պատի մարդամոր Ուաշլիս կոմպոտի, ճարխլիս սալատագիր արիս։ Սնիս մեծքրամետ է դացասեպուլ է բաշի տուբերկուլիոզի դահավադեպուլի պատիմրեբի արիան գանտավսեպուլի։ Ամիտոմ ադմինիստրացիիս գադացկոտ էլեպիտ խովոլդգի ուրսակու Հետ գյովիտ սուսխա արձ, ուելապերի կոնտրոլ դեպա։ Հորձիանի է, սմետանարի, խաչվարի, հրձիարի, կոմպոց գիրգեպ են։ Հելադեր կարգի ալի սողուզի մագալի տատավեղոտ, արի Հորձիանի բրինջի սոպի։ Արի սրոմել մեսակու Դացասեպուլեպիս տերիտորիազը սուրսատիս մաղազիաց մոգվետևս, ակպատիմրեպս սակոպտան էրտատ պիրոլադի մոխվարեպիս նիվթեպի շեզենը չէ ուծլիատ։ Հոտխոնը զիրիթատատ սիգարիտ էվի գիտեպա դա չայի կավա, դա տելեպոնիս Սնիս մեծքրամետ է դացասեպուլ է բաշի սակոպսի մջավրդեպուլթա ոստարվակ ացիանի կոնտեգենդի մորի գեղուբիտարի գեպս։ Կացեղուլի Սամսախուրիստույս մատ պարածը ողլթույ ուրատ որաս որմոս դահատի լարի երիցխեպատ։ Ամթախիս գամոգ են է բակի